Երկրաշարժից 30 տարի անց բացահայտելով Գյումրին, հիմա գտնվում ենք Շիրակ կենտրոնի Շալե Գյումրի սրահում, այս գեղեցիկ վայրում, որն իրենից ներկայացնում է հյուրընկալության վայր, հանդիսությունների սրահ, հյուրատուն, եւ հիմա մտնելու ենք ներս ու հանդիպենք Շիրակ կենտրոնի տնօրեն Վահան Թումասյանի հետ, ով մեզ կպատմի այս գեղեցիկ վայրի ստեղծման պատմությունը եւ նաեւ այն բոլոր ծրագրերի մասին, որ իրականացնում է Շիրակ կենտրոնը Գյումրիում գյումրեցիների համար։ Գնանք տեսնենք։ Հա, նայած սովոր է մեր տուրը ծեզելով չեն մտնում, դրա համար ձեր տուրը միշտ բաց է, հա, բոլորի համար։ Եկեք ուզում եք ծանոթացնեմ, սովորաբար մենք սկսում ենք ծանոթացնել ներքևից, վերև եւ եթե դեմ չեք այս Լենինականյան շրջանի Լենինականի պատն է, այդպես եթե կարելի անվանել, սրանք 60-ական թվականներին արված լուսանկարներ են։ Համալիրը ինքը նախ ինչու է կոչվում շալե, որովհետև մենք օգտագործենք այդ ֆրանսիական հայտնի ոճը, Նախրապանի խրճիթ թարգմանաբար, ամբողջը կառուցվել է 5 փայտերով եւ 5 քարերով։ Այսինքն գրեթե շինանյութի համար մենք միայն հավաքելու ծախսերն ենք արել, այսինքն երկրաշարժից հետո որ շենքերը փլուզվել էր, շինարարական աղբանոցներ են լեցել, գեղեցիկ քարերը։ Եթե ինձ օրինակ շատ գեղեցիկ է տարբեր տեղերից գալիս հավանում են, բայց եթե ինձ հարցնեն ամենա հոգեհարազատ թանկարժեք բանը որն է, որ ես կասեմ այն շինանյութը, որով մենք կառուցել ենք, դեպ սրանք 100-ամյակ ծառայել են, շփվել են, այն էներգիան մարդկանց հետ կուտակել են իրենց մեջ եւ դրա համար էլ հիմա մարդիկ ասում են, թե ոնց է ստացես էներգիան, որ ինքը էներգիա է պարունակում, ես կապում եմ այդ հենց օգտագործված շինանյութի հետ։ Մի բան ասեմ, երեխաները խոսում էին, կանգնել էին, փոքր երեխաներ էին եւ պատմությունից բան շենքն էին ցույց տալիս եւ ասում է, այս շենքը քանի տարեկան կլինի, բան եմ երեխան ասում, այդ ցավը տանեմ, ասում են անի թաղամասն է հին թե այս շենքը եւ մեկն ասում է այս շենքը որ եղել է անի թաղամասը անի թաղամասի մասին մարդիկ չեն էլ մտածել թվում է թե իրենց աչքի առաջ են կառուցել բայց ինքը համահունչ եղավ այսինքն այնքան որ ոճը կարողացել ենք ինքնուրույնությունը կարողացել ենք պահպանել Շիրակ կենտրոնն ունի այսպես շենքի պես այնպես հին պատմություն ուրեմն երբ մենք զբաղվում ենք սոցիալական իրավունքների պաշտպանությամբ եւ նաեւ ընդգրկված ենք բնակարանների պաշտպան հանձնաժողովում եւ տարբեր միջազգային դրամաշնորհների աջակցությամբ թիրախավորեցինք տնագային ավանը եւ սկսեցինք երկար աշխատել հասկացանք որ դա այնքան մեծ խնդրեմ է որ ոչ միայն մի կազմակերպություն ամբողջովին եթե վերցնի այդ խնդրով զբաղվի այլ տասնյակ կազմակերպությունների անհրաժեշտություն կա մի անգամից արձագանք աննախադեպ էր որովհետեւ մարդիկ հատկապես սփյուռքը հովանավորներին թուրիմացիա մեջ էին գցել որ չկա այդ խնդիրը լուծվել է այդ խնդիրը եւ հանկարծ տեսնում եք իրավիճակը ինչպեսին է ծայրահեղ վիճակում են մարդիկ Եթե քաղաքի կենտրոնական փողոցների տարածքները արագ չվաճառեին եւ ով ինչ ուզենար կառուցել փոխարեն պահեին դրանք բարձրահարկեր, առաջարկերը, խանութներ եւ այլն եւ քաղաքը ինչով քիշին չէր, որտեղ ինքը քաղաքը 100-120 հազար բնակություն ունի, բայց ինքը կառուցված է մոտ 400 հազար բնակություն իր աշխարհագրական ծավալներով ինքը մոտ 400 հազար բնակության համար է այդքան իսկ երբ որ կոմպակտ չի լինում քաղաքը հոգեբանորեն է ծանր է մարդիկ չեն շփվում մարդ չի տեսնում ասենք մի թաղամասը մի 10 կիլոմետրի վրա մի քանի ընտանիք է ապրում իսկ թաղամասը մի 8-10 կիլոմետրի վրա մի քանի ընտանիք է ապրում եւ տպավորությունն է որ իջնում ես քաղաքը մարդ չկա
Մենակ ես մնացել։ Երբեմն երեկոյան ժամին երբ իջնում եմ քաղաք մարդիկա, կարծես խելագարվում ես, ասում ես հնարավոր է ամբողջ քաղաքը արդագաղթել, դու ես մնացել միայն ես ավերակների մեջ ման ես գալիս։ Եվ հիմա նույնիսկ մոտավորապես 30 տարի անց 2300-2400 ընտանիք ապրում են ծայրահեղ ծանր պայմաններում, մինչև հիմա տասնյակ վտարային շենքեր կան քաղաքում, որոնք ոչ միայն էկոլոգիական առումով են վտանգավոր, ասված մի արասի մի փոքր ցնցում լինի, այդ շենքերի բնակվողները կամ հարակից բնակիչները կմնան այդ փլատակների տակ, այլ նաև ինքը ծանր հոգեբանություն է։ Եվ ասում են տնական, երբ ասում են տնականներից պետք է քաղաքը մաքրենք, ես միայն նրա համար չեմ ասում, որ այդ մարդկանց բնակիչներին տուն տան, կացարան տան, այլ նաև հոգեբանությունից դուրս գանք, որտեղ մնալով ինքը տնական ավանների տնական հոգեբանություն ձևավորվեց քաղաքում, եւ հիմա քաղաքում կարծես թե երկու տարբեր համայնքներ ապրում։ Մարդիկ, որոնք ապրում են բուն քաղաքում, չունեն նորմալ կացարաններ բնակելի, եւ մարդիկ, որոնք ապրում են կամ փլված նախկին կորզանային հանրակացարանի փլատակների մեջ առանց կոմունալ հարմարությունների կամ տնական ավաններում։ Եվ մենք խնդիր ունենք նաեւ ինտեգրելու այն ընտանիքները, որոնք ապրում են մեկուսացած կյանքով այդ տնական ավաններում, նրանք գրեթե չեն մասնակցում համայնքի կյանքին։ Եվ իրենք ինքնամեկուսացած, կոմպլեքսավորված կյանք են վարում, այդ տնականներում հասարակությունում պատասխանատու բոլոր երևույթները կան ընդգծված, երիտասարդները քրոնիկական հիվանդություններ, չեն շարունակում ուսումը դպրոցից հետո, վաղաժամ ամուսնություն, վաղաժամ ամուսնալուծություն, քայքայված ընտանիքներ, առանց տղամարդկանց ընտանիքներ, այդ ամբողջը խտացված է եւ շուտապույտ պետք է այդ խնդիրը լուծել։ Հասկանում եմ, որ ինչքան էլ դուք անում եք այս աշխատանքը, բոլորի համար պարզ է, որ սա միայն մեկ հասարակական կազմակերպության ուժերից վեր է այս ամեն ինչը։ Այ կարճ եթե կա, ինչպես եք տեսնում այս ամեն ինչի ապագան։ Իշխանությունները որքան շուտ հասկանան, որ այս խնդրը պետք է անդրադառնալ խնդրին եւ լուծեն փագին կեսեջը, անցնենք առաջ, այնքան լավ։ Չէ, ուրեմն 30 եւս 100 տարի ցկցկվելու է եւ սա լինելու է ամոթանկը, այն չգիտեմ, միշտ մնալու է, դրոշմվելու է հայ ժողովրդի, որովհետեւ սա միայն Հայաստանի, միայն Գյումրիի խնդիր չէ, սա համայն հայության, համայն հայ ժողովրդի խնդիրն է, որ մի խնդրեմ, մի աղետ է եղել, միջև հիմա չեն կարողանում այդ աղետը լուծել։ Սա մեզ պատվաբեր չէ, մեզ պատիվ բերող չէ։ Սա համայն հայության խնդիրն է, եւ այս խարանը աղետի կոդի կամ տնական ավաններ, սոցիալապես ծանր պայմաններում ապրող ընտանիքներ գրեթե փողոցում, այս խարանը ամբողջ հայ ժողովրդին է։